տասնյակ անգամներով կարդացել եմ մեր անկախության հռչակագիրը, տասնյակ անգամներով։ Եվ եկել եմ այդ սարսափելի եզրակացության, որ այդ անկախության հռչակագիրը բովանդակություն նրա մասին է, որ Հայաստանի Հանրապետություն չի կարող գոյություն ունենալ։ Անկախության հռչակագրի այս նոր մեկնաբանությամբ էլ վարչապետը խորհրդարանում ամփոփեց 2025 թվականի բյուջեի քննարկումը։ Մինչդեռ 2.5 ամիս առաջ հռչակագրի ընդունման շնորհավորական ուղերձում Փաշինյանն ինքն էր փաստաթղթի ընդունումը կարևորել հատկապես անկախության եւ ինքնիշխանության տեսանկյունից։ Բայց սա առաջին դեպքը չէ, որ 1990 թվականին ընդունված հռչակագիրը Նիկոլ Փաշինյանը յուրովի է մեկնաբանում։ Տարեսկզբին էլ վարչապետը ցլի եւ կարմիր շորի օրինակով ուշացնում էր, թե հրճակագրից չհրաժարվելու դեպքում պատերազմ է լինելու։ Այսինքն մենք հրճակում ենք, ասում ենք, որ մենք հիմա բանակ ուժեղացնում ենք եւ գնանք իրագործենք մեր հրճակագրի դրույթները, սա, եթե մենք այսպես ենք ասում, սա ինչ նշանակում։ Սա նշանակում է, որ մեր հարևանները դաշինք են ձևավորելու մեզ ոչինչ ասնելու համար, որովհետեւ մենք հրճակել ենք, որ առնվազն իրենց հետ թեմա ունենք մենք։ Հայաստանի անկախության հռչակագիրը խնդրահարույց է համարում նաև Բաքուն, պնդելով, թե սահմանադրության նախաբանում հղում է այդ փաստաթղթին, տարածքային պահանջներ է պարունակում Ադրբեջանի նկատմամբ եւ համառորեն պահանջում է այն հեռացնել սահմանադրությունից։ Because it talks about unification of so-called Nagorno-Karabakh and Armenia։ Վերադառնալով բյուջեին, իրական ու պատմական Հայաստանի օրակարգ, բանակ, տնտեսություն, քաղաքային խնդիրներ, պարգևավճարներ, կոռուպցիա, 3 օր շարունակ այս մասի խորհրդարանում ընդդիմադիրների քննադատությունները լսած վարչապետը եզրակացրել է. Մեր հավաքական սոցիալ մտածողությունը կամ սոցիալ հոգեբանությունը էականորեն ապապետական է մեր բոլորիս։ Կամ եթե մի քիչ ավելի հասկանալի ձևակերպենք, մեր ենթագիտակցությունն է ապապետական։ Հենց սա է ըստ Նիկոլ Փաշինյանի այսօրվա խնդիրների հիմքում, իսկ բյուջեի քննարկումն էլ դրա վկայությունն էր։ Վարչապետին օրինակ վրդովվեցրել էր ընդդիմադիրների պնդումը, թե հերոսներ են ոչ թե հարկվճարող քաղաքացիները, այլ սահմանին կանգնած զինվորները, որոնց իշխանությունը ընդդիմադիրների գնահատմամբ նսեմացնում է։ Եթե խոսքը հարգելի գործընկերներ, կեցե մեր հայ կամավորը գինիլից երկի կամավորի մասին է, այդ կամավորը գոյություն ունի պետության չգոյության պայմաններում։ Հիմա այլ կանգնած էստեղ քամահրանքով, ծամածրվելով, ասում եք այդ գինիլիցի կամավորին նկատի ունեք, չէ, այն մարդկանց նկատի ունեմ, որոնց ուղարկեցիք ռազմադաշտ, ուղարկեցիք սպանվելու իմանալով ձեր բարերով, պատերազմի ելքը։ Եզրափակիչ ելույթի մի հատված էլ վարչապետը նվիրեց թոշակներին, ասաց, ոչինչ չի փոխվի, քանի դեռ թոշակառուների եւ աշխատող քաղաքացիների թիվը Հայաստանում հավասար է։ Մոտ 2 անգամ պետք է ավելանան աշխատող քաղաքացիները, որպեսի թոշակառուների թոշակը բարձրանա։ Իսկ որպեսի 1000 դրամով թոշակը բարձրանա, պետք է պետական համակարգում պարգևավճարներից հրաժարվեն։ Դրա փոխարեն ասաց, այլ բան են մտածել։ Այդ պարգևավճարների աշխատողներին հետ աշխատել ենք, Եթե վճարի համակարգ ենք ստեղծել, թոշակառուն նախորդ տարվա ընթացքում միջինը 3000 դրամ հետ է ստացել գումարը։ Ամփոփիչ ելույթում սակայն Նիկոլ Փաշինյանն այդպես էլ չպատասխանեց ընդդիմադիր Արթուր Խաչատյանի մի շարք քննադատություններին։ Պատգամավորն օրինակ հիշեցրեց, կառավարությունը 2021-26 թվականի ծրագրով տարեկան առնվազն 7% տնտեսական աճեղ ստացել, բայց այս տարի կանխատեսում է 5.8, իսկ 2025-ին 5.6% աճ։ Ստեղ չկա 7, ասում առնվազն։ Նշանակում է 5-6% կամ 5-8% որ խոստանում եք, ձեր ծրագրին հակասում է։ Արտաքին քաղաքականությունն էլ Արթուր Խաչատյանի գնահատմամբ ուսադրող չէ։ Եվրամիության հետ հարաբերությունները համապարփակ եւ ընդլայնված գործընկերության համաձայնագրից այն կողմ չեն անցնի։ Եվ այդ գիծն ըստ պատգամավորի գծվել է ապրիլի 5-ին Արևմտյան առաջնորդների եւ Նիկոլ Փաշինյանի հանդիպմանը։ Խաչատյանի կարծիքով վիճակն ավելի վատ է Միացյալ Նահանգների հետ համագործակցության հարցում։ Նիկոլ Փաշինյանը երկրի միակ ղեկավարն է, ով Միացյալ Նահանգների ոչ մի նախագահ չի ընդունում։ Դա իրականություն է, պան Միրզոյան, ձեր ասածը Papa Likes Mambo, երկ երաժշտություն է, end Mama Likes Mambo, այդ է ձեր զելույթը, փաստեն է, որ միակ ղեկավարը, ում չի ընդունել Միացյալ Նահանգների, նախագահ Նիկոլ Փաշինյանն է։
Ընդդիմադիր Հայաստան խմբակցությունը դեմ կքվյարկի բյուջեի նախագծին, իշխանական խմբակցությունը կողմ։ Ընդդիմադիր մյուս պատիվ ունեմ խմբակցությունը առհասարակ չմասնակցեց բյուջեի քննարկմանը։